Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ։ Երեկ Ազգային ժողովի ՊՈՒ խմբակցության պատգամավորներից մեկը, այսինքն խմբակցության ղեկավարը հայտնել է, թե ինչ որ չի բացառում, որ Երևանում արյամբ իշխանություն է փոխվելու, իշխանություն է փոխվելու։ Հերթական անգամ ընդդիմությունը համադրելով կամ նույնականացնելով, համատեղելով, եթե այդ բառը կուզեք, իր ջանքերը, իր արյունռուշտ կոչերը այն փաստի հետ, որ կա որոշակի լարվածություն սահմաններին, որ կա ադրբեջանական զորքերի կուտակում սահմաններին, անում է նմանատիպ հայտարարություններ։ Այս ամեն ինչը արդեն այնքան է կրկնվել, որ էլ նույնիսկ ծիծաղելի էլ չի, հարգելի գործընկերներ։ Հետո էլ այստեղից, պարոն Մամիջանյան, հայտարարեցիք, որ երբ կանչը հնչի, կգա գործելու ժամանակը։ Պարոն Մամիջանյան, ես կխնդրեմ այդքան պաթոսով չարտահայտվել եւ Viber-ի SMS-ներին կանչ չանվանել, որովհետեւ բոլորս էլ գիտենք, թե ձեր կանչ կոչվածը ինչի հետ եք, ինչ SMS-ների հետ եք, որ ստանում եք ամենայն հավանականությամբ Viber-ով, եւ ես վստահ եմ, որ մեր հայրենակիցների բացարձակ մեծամասնությունը անգամ գիտի, թե աշխարհագրական որ կետից եք ստանում այդ կանչերը։ Այնպես որ, պարոն Մամիջանյան, խնդրում ենք, այդ ձեր կանչերը ու SMS-ները պահեք միայն ու բացարձակապես սեփական ընթերցանության համար։ Այստեղ ոչ ձեր կանչերից վախեցող կա, ոչ ձեր արյունռուշտ կոչերից վախեցող կա, եւ ոչ էլ առհասարակ ձեզնից վախեցող կա։ Ու եթե ձեզ թվում է, որ ձեր քաղաքական ուժին, ձեր քաղաքական ուժի նախագահին հաջողվել է մարտի 1-ին իշխանության գալ արյուն թափելով, ու դա ձեզ երբևէ հաջողվելու է երկրորդ անգամ, ապա ձեզ մեծ, շատ մեծ հիասթափություն է սպասում։ Ու այս ելույթը կարող եք թարգմանել ու Viber-ով հետ ուղարկել։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին եւ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացում եւ փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 60։